Ստեփան Փաշինյանի հետ ձեզ եմ ներկայացնում, ինչպես նշեց պարոն Ֆիաջյանս, սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու նախագիծը. Ուրախ եմ ներկայացնելու այս նախագիծը դե ֆակտո իմ քայլը խմբակցության և ընդհանրապես կառավարող ուժի անունից. Ներկայացնեմ հիմնական փոփոխությունները, ասեմ, որ նախագիծը ծնվել է դեռևս այս տարվա հունվար-փետրվար ամիսներին, երբ պարոն Փաշինյանի հետ այցելում էինք սահմանամերձ համայնքներ, այսինքն նախքան ուրիշյան իրադարձություններն էին, և այնտեղ բնակիչների հետ պարոն Փաշինյանը ավելի բարբերաբար հանդիպում, այդ հանդիպման ընթացքում իրանց կողմից բարձրացած մի շարք հարցերին փորձել ենք անդրադառնալ այս նախագծում. Ներկայացնեմ այն հիմնական փոփոխությունները, ինչպես գիտեք, 2015 թվականից գործում է Սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքը, և փաստացի այդ օրենքի գործողության ժամկետը ավարտվում է մի քանի ամսից, այսինքն եթե փոփոխություններ չկատարվեն, ապա 2021 թվականի հունվարի 1-ից գործողությունների օրենքի գործողության ժամկետը կավարտվի, մենք առաջարկում ենք նախ 3 տարով ևս երկարաձգել այս օրենքի գործողության ժամկետը, ինչը հնարավորություն կտա արդեն իսկ օրենքով ամրագրված մի շարք արտոնություններից օգտվել սահմանամերձ համայնքի բնակիչներին, մասնավորապես այս 3 տարի ավելացումը հնարավորություն կտա պետությանը ևս 3 տարի փոխհատուցել այս բնակավայրերում, համայնքներում բնակվող մեր սահմանապահ բնակիչներին փոխհատուցել սպառած էլեկտրաէներգիայի, բնական գազի, ինչպես նաև ոռոգման ջրի մասով 50%-ի չափով. Եթե բնական գազի և էլեկտրաէներգիայի դեպքում կան որոշակի սահմանաչափեր, ապա ոռոգման ջրի մասով ասեմ, որ սահմանափակում չկա, անկախ օգտագործման ծավալից պետությունը 50%-ի չափով փոխհատուցումը կշարունակի առաջիկա 3 տարիներին, ինչպես նաև հողի և գույքի հարկի փոխհատուցումը 100%-անոց կտրամադրվի պետության կողմից, այսինքն 3 տարի ևս կազատվեն այս համայնքի բնակիչները տվյալ համայնքի բյուջե վճարվող գումարներից, և նաև առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները և լրացումները. Գործող օրենքն ասում է, որ եթե ադրբեջանական հրետակոծության և ռազմական գործողությունների արդյունքում ամբողջությամբ վերացել է մարդու տունը, ապա պետությունը տվյալ համայնքում նոր բնակարան է ձեռք բերում և տրամադրում է բնակիչներին, օրենքի կարգավորման մեջ կար բաց, որ օրինակ եթե դա այդ վնասը չի հանգեցրել Օթևանի կորստի, գիտենք, բայց որ կառավարությունը արդեն իսկ սկսել է աշխատանքները, կարծում եմ նախարար պարոն Պապիկյանը ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչ փուլում են, ամեն դեպքում մենք ուզում ենք օրենքով ամրագրենք, որ անկախ վնասվածքի չափից պետությունը պարտավոր է լինելու կամ վերականգնել, իսկ եթե վերականգնումը անհնար է, ապա տվյալ համայնքում բնակչին նոր առանձնատուն կկառուցվի և կտրամադրվի կամ կգնվի կախված իրավիճակից։ Օրենքով ենք ամրագրում, որ սահմանամերձ համայնքի բնակիչներին, մասնավորապես աշակերտներին, 4-ից 12-րդ դասարան տվյալ դեպքում, որովհետև մինչև 4 դասարաններ գիտենք անվճար է, դասագրքերը կտրամադրվեն անվճար, առաջարկվում է նաև փոխհատուցում տրամադրել ոչ միայն գույքի, նկատի ունեմ անշարժ գույքի, այսպես ասած, վնասվելու դեպքում, այլ նաև այդ հրետակոծության ընթացքում կամ ռազմական գործողությունների արդյունքում, եթե վնաս կպատճառվի, օրինակ, բնակիչների մթերատու կենդանիներին, ասեմ, որ հանձնաժողովում եղավ առաջարկ, և նաև կառավարությունն է առաջարկում, որ մինչև երկրորդ ընթերցում գուցե ավելի ընդլայնենք, և այստեղ ներառենք նաև, օրինակ, այդ գյուղատնտեսական տեխնիկան, եթե վնասում է կամ ինչ-որ չափով նաև փոխհատուցում տրամադրվի, եթե, օրինակ, իրենց պտղատու այգիներն են վնասվել, այս հարցը կքննարկենք մինչև երկրորդ ընթերցում, հասկանանք փոխհատուցման չափը ինչքան կարելի է սահմանել, և նաև առաջարկում ենք, իհարկե Աստված մի օրս ցեզ ստրույթները գործեն, բայց եթե, օրինակ, ադրբեջանական ռազմական գործողությունների արդյունքում նշյալ համայնքներում ապրող բնակիչները կստանան վիրավորում, ապա ոչ միայն իրենց բուժօգնությունը կլինի պետ պատվերի շրջանակում անվճար, այլ նաև կախված վնասվածքի աստիճանից մինչև 3 միլիոն դրամ գումար կտրամադրվի միանվակ, իսկ եթե կունենանք զոհ, ապա ընտանիքի անդամներին միանվակ կտրամադրվի 5 միլիոն դրամ գումար։ Ժամանակը սուղ է, բայց կարծես թե հասցրեցի բոլոր փոփոխությունները ներկայացնելու, եթե հարցեր կլինեն, սիրով բաց թողած դրույթները կներկայացնեմ։ Երևի այս տունը մեզ էր սպասում։
Expert խորհրդատու ֆիլմի ստեղծողներից։ Մամ, ինչ որ ծայնը դակալիս չեմ կարողանում քնեմ։ Այս աշնանը։ Գիտես, գիշերը ես էլ եմ ճրճրոցներ լսել։ Պատճառները տարբեր են։ Ինչ ես անում, վախեցրիր։ Դռնն եմ յուղում, բայց պետք է փոխվի։ Լուսումը մեկն է։ Ընտրեք միջտեսակային դռներ Domus Inline տեսականով և ստացեք 77% սեղչ յուրաքանչյուր երրորդ դրան համար։ Որակյալ դռներ Domus-ի բոլոր սրահներում։ Ես տանն ամենից ճռում եմ։ Տեսնես Domus-ում սրա ակցիան երբ ալինելու։ Վերանորոգումից կահավորում Domus-ի հետ։